Մանասարյանին, պատրաստվի Միրան Հակոբյան։ Սիրելի ընկերներ, կարևոր հարց է քննարկվում, ես ուզում եմ նախ պարոն Բագրատյանը քիչ առաջ խոսեց աղքատության մասին, շատ կարևոր ցուցանիշ է, ընդամենը ուզում եմ լրացնել, որ ընդամենը 2 տարի առաջ վերին շեմը, ժամանակի սղության պատճառով ենթադրում եմ առիթ ունեցավ ասել, վերին շեմը մեզանում աճել է եւ համաշխարհային բանկի գնահատմամբ 2 տարի առաջ 42% բարձրացավ։ Սա վերին շեմ ասելով մեծ բան չի, 2.15 եթե չեմ սխալվում դոլարը, այսինքն 1000 դրամից պակաս ամեն մեկս եթե ունենան կարող ենք գոյատևել, պարզ խոսենք։ Այս ցուցանիշով կան մարզեր Հայաստանի Հանրապետությունում, որոնք Շիրակի մարզը 60% է հասնում վերին շեմը եւ այլն։ Այսինքն իրական պատկերը շատ ծանր է, այսպես ենք ուզում մենք ազգային պետություն ունենալ։ Եվ տնտեսական փաստարկներն ու փաստերը բավարար են, մնացած մասին չեմ խոսում, դավաճանության եւ իսկապես կորուստի, հայրենիքի կորուստի մասին։ Բավարար են, որ իմպիչմենտի հիմք լինի եւ այս գործընթացը գնա առաջ։ Իհարկե։ Այն ինչի վրա երթվում է երկրի ղեկավարը, ցանկացած երկրի, այդ թվում Հայաստանի Հանրապետության։ Դա անվտանգությունն է եւ զարգացումը։ Անվտանգությունը ձախողված է ոչ միայն տարածքային առումով եւ մարդկանց անվտանգության, այլև տնտեսական անվտանգության առումով։ Այսինքն տնտեսական սպառնալիքները ամենուր են։ Ընդհանրապես թվարկեմ արդեն կարող եք պատկերացնել, պարտադիր չի լինել տնտեսագետ դրա համար։ Ապահովված է Հայաստանի Հանրապետության պարենային անվտանգությունը, այստեղ ճյուղի գիտակներ են նստած։ Իհարկե ոչ, վտանգված է։ Ապահովված է Հայաստանի Հանրապետության ժողովրդագրական անվտանգությունը։ Իհարկե ոչ։ Ֆինանսական անվտանգությունը, թվացial կայունություն կա։ Բայց միայն ուշադրություն դարձրեք 2022 թվականից գերարժևորված դրամը, որ բնականաբար պետք է գնաճի մասին խոսվեց արդեն։ Բայց չի կարող լինել եւ արժևորում եւ գնաճ, ճիշտ հակառակը։ Երբ ազգային արժույթը արժևորվում է, գները պետք է անկում ապրեն։ Եթե չեն ապրում, ինչ որ մեկը, ինչ որ մի խումբ գերշահույթներ է ստանում։ Եվ բնականաբար չես կարող չկապել աղքատության, թշվառության հետ, ցավոք սրտի։ Բազմաթիվ են այս խնդիրները, ես դրա վրա շատ չեմ ուզում ժամանակ կորցնել։ Ազգային պետություն չեն կարող կառուցել անվստահության, ազգային արժանապատվության մասին շատ խոսվեց։ Կարող եք մտածել անվստահությունը դա տնտեսական կատեգորիա չի, ինչ է տնտեսագետը դրա մասին խոսում։ Ոչ։ Վստահության գործոնը պարզվում այնքան կարևոր է, ես մի փոքր օրինակ կարող եմ բերել։ Ինչու է Հայաստանի Հանրապետությունը ավելացնում արտաքին պարտքը։ Ամենապարզ պատասխանը, որտեղ չունենք գումարներ եւ դրա համար փոխառում ենք։ Կան այդ գումարները։ Արտաքին պարտքը կազմում է, եթե չեմ սխալվում, 13.7 միլիարդից մի քիչ ավել արդեն։ Իսկ ինչքան ժամանակավորապես ազատ միլիարդ դոլար։ Ինչքան են կազմում ժամանակավորապես ազատ դրամական միջոցները բանկերում։ Դրանից շատ ավելի, 16 միլիարդ դոլարից ավելին են։ Այսինքն ինչ է ստացվում։ Մարդիկ քաղաքացիները չեն վստահում իրենց պետությանը։ Այո, չեն վստահում։ Այլ ծրագրերում չեն ուզում դնել։ Կաթվածահար է եղել կառավարման համակարգը։ Տնտեսության մասը միայն վերցնենք։ Երկու նախարարներ չեն կարողանում մի ցուցանիշի մասին նույն տեղեկությունը տալ։ Իսկ այդպիսի ցուցանիշներ ցավոք սրտի եզակի չեն։ Շատ լավ հասկացաք ինչի մասին է խոսքը։ Ինչով են զբաղված պետական կառույցները, օրինակ, սահմանը բացելու միջանցք, այսպես կոչված այդ շատ ոգևորված անձինք
կբացենք, շատ լավ կլինի։ Իսկ հաշվարկել եք ինչքան լավ կլինի, չէ՞ որ դրա համար փող եք ստանում։ Իսկ միգուցե վատ կլինի։ Իսկ այդ վնասը ինչքան է կազմում։ Չկա կառավարման համակարգ։ Արդյունավետության մասին չենք խոսում։ Ես ուզում եմ հետևյալն ասել։ Իհարկե հիմնավորված է impeachment հայտնելու այդ պահանջը շատ հիմնավոր է։ Բայց եկեք մեկ ուրիշ բան պատկերացնենք։ Դժվար է պատկերացնել, որ այդ impeachment-ը ի վերջո տեղի կունենա, որովհետև կան բազմաթիվ լուրջ խոչընդոտներ։ Բայց ասենք դա տեղի ունեցավ։ Մենք ձեզ հետ միասին պատկերացնում ենք, եթե անգամ ինքնական թողնի գնա այսօրվա ռեժիմը, վաղը առավոտյան ինչ ենք անելու, այլ ընտրանքը ո՞րն է, դրա մասին մտածել ենք, ես շատ կուզենայի, որ նրանք, ովքեր պետք է գան համաձայնության այս հարցի շուրջ, եւ ավելի լայն համաձայնություն ձեռք բերվի մեր հանրությունում։ Վերջապես մշակվի այն մոդելը, կամ նույնիսկ մոդելն էլ չէ, մշակույթ ունենանք, ինչպիսի պետություն ենք ուզում ունենալ եւ ինչպիսի հարաբերություններ են տեղ։ Ինչ սկզբունքների շուրջ է պետք համաձայնել, որպեսզի ռեժիմի հեռանալուց հետո հանկարծակի չգանք, կամ Աստված մի արասցե, ավելի վատթարին դեմ չառնենք։ Սա շատ կարևոր է։ Ես ուզում եմ ընդամենը առաջարկություն անել, մտածենք դրա մասին։ Ազգային խորհուրդ եւ քաղաքական խորհուրդ, որը կներառի իսկապես մտահոգ քաղաքական ուժերին, կուսակցություններին, որոնք ամենակարևոր խնդիրների շուրջ պետք է միաբան լինեն։ Եվ ազգային խորհուրդ, որը պետք է ներառի հասարակության բոլոր հնարավոր շերտերը։ Իմ համոզմամբ 7 շերտերն են դրանք, եթե անհրաժեշտ լինի կմանրամասնեմ, բայց կարող են լինել ավել կամ պակաս, դա չէ էական։ Բոլոր շերտերը պետք է ներգրավված լինեն եւ ազգային խորհուրդը պետք է ունենա լուրջ ազդեցություն քաղաքական գործընթացների վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Մանասերյան, հրավիրում եմ ազգային ժողովի նախկին պատգամավոր Միրան Հակոբյանին, պատրաստվի Սուրեն Սուրենյանց։